Տես Մի հատ ես հեռախոսով ճշտ եմ մտել ենք, թե չէ, մի վարկյան, Արմեն ջան։ Ահա, արդեն եթերում ենք, օքեյ Արմեն ջան, ուրեմն սկսենք, այլ չսպասացնենք մեր հետևորդներին, միջև իրանք կմիանան, մենք մի անգամից արդեն սկսենք։ Բարեցի սիրելի հայրենակիցներ, կներեք, ես էլի ուշացումով եկա, YouTube-ում live-ի անում չեմ հասցնում, մի քիչ շատ է, եւ Արմենին էլ այս անգամ գործերից կտրել եմ եւ հրավիրել եմ իմ եթեր, որպեսզի մենք կարողանանք հետաքրքիր վերլուծություն անենք, ինչ կատարվեց երկու օր առաջ Հայաստանում, բայց միշտ այդ ուզում եմ ձեզ ներկայացնեմ, հետևորդներին, միջև իրանք կմիանան, մենք մի անգամից արդեն սկսենք։ Արձագանքում եմ Արմեն ջան։ Այնիշացում, շնորհակալություն ապրես, ուրեմն ներկայացնեմ իմ ուրեմն հյուրին Արմեն Չիբուխչյան, քաղաքական վերլուծաբան, լրագրող, մի քանի փառատոնների ուրեմն ժյուրի, էլի շատ-շատ բաներ կարող եմ ասել նրա մասին, եւ բայց հիմնականում ուզում եմ նրան ներկայացնել որպես քաղաքական վերլուծաբան։ Մեր Լոս Անջելեսի համայնքը նրան շատ լավ է ճանաչում, նրան շատ լավ ճանաչում են նաեւ Facebook-յան հարթակում, որովհետեւ նրա կատարած վերլուծությունները իրոք որ շատ մտածելու տեղիք են տալիս եւ շատ հարցերի պատասխաններ են տալիս։ Դրա համար ես այսօր հրավիրել եմ նրան, որպեսզի զրուցենք։ Արև ջան, Արմեն ջան, Արև ջան, Արմեն ջան, ողջունում եմ քեզ, ինչպես ես։ Ես էլ լավ, Քրիստիա ջան, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, որ ես գիտեմ, որ դու շատ գործեր ունեիր այսօր։ Մենք կփորձենք երկար չզրուցենք, որպեսզի քեզ չկտրենք այդ գործերից։ Ես դու հյուրեր ունես Հայաստանից, եւ շնորհակալություն, որ այս ժամանակը վերցրեցիր եկար մեզ մոտ այս քո ուրեմն սահմանափակ գրաֆիկի մեջ։ Արմեն ջան, քեզ մի հարց եմ ուզում տամ։ Ինչ կատարվեց երկու օր առաջ Հայաստանում ըստ քեզ, ինչ էր դա, ինչի հետ է դա պայմանավորված։ Նախ Քրիստիա ջան, մի հատ փոքրիկ բան անեմ, մարդիկ թյուրիմացության ուղում անեմ, չընկնեն, ոչ թե ժյուրի եմ եղել, այլ ես ժյուրիի հատուկ մրցանակ եմ ստացել կինոփառատոնում միջազգային երիտասարդական, եւ դոկումենտալ ֆիլմեր ունեմ, հետաքննական ֆիլմ ունեմ, այդ լրագրողական կարիերայիս վաղ շրջանում զբաղվել եմ ակտիվորեն, իհարկե հետո ավելի շատ նվիրեցի անալիտիկային, տպագրվել եմ եւ աշխում եմ, մի խոսքով ես ոլորտում գրեթե արել եմ ամեն ինչ ինչ հնարավոր էր, բացի երևի օպերատորներից, մոնտաժողի աշխատանքից։ Ես ճիշտ ասած ցանոթացա քո կենսագրությանը, բավականին հարուստ կենսագրություն ունես դու Արմեն ջան, եւ դրա համար էլ շնորհակալություն, որ ուղեցիր ինձ, շատ անհրաժեշտ էր դա։ Հիմա երկ թեմայից խոսենք, ինչ կատարվեց Արմեն ջան։ Կատարվեց մի շատ վտանգավոր բան, Քրիստինե ջան, անթույլատրելի մի բան կատարվեց այն, որ հերթական հարցակումը տեղի ունեցավ ժողովրդավարության վրա։ Գիտես, ես ընդհանրապես որ ժողովրդավարությունից շատ եմ խոսում, ինչ որ մարդիկ, որոնք ընդհանրապես իրանք երբեք չեն ապրել ժողովրդավարական երկրում, իրական ժողովրդավարական երկրում, սա ես անպայման ուզում եմ շեշտեմ, որպեսզի հետագա իմ բացատրությունները լինեն ավելի ընկալելի եւ ըմբռնելի։ Մարդկանց մոտ ես նկատում եմ ժողովրդավարության հետ կապված անպատկերացների աղավաղված մոտեցումները եւ պատկերացումներ։ Մարդկանց թվում է, որ ժողովրդավարական երկրներում կներեք այս ռուսերեն վատ արտահայտությանս համար, բայց կան բարեր, որոնք անփոխարինելի են, եւ հայկական, հայոց լեզվի մեջ ներխուժել են, այսպես ասած, եւ այդ բարերից մեկը բարդակ բառն է։ Այսինքն շատերին թվում է, թե ժողովրդավարությունը դա բարդակ է։ Ես ինչի եմ հենց սա շեշտում քեզ հետ զրույցում, Քրիստինե ջան, որտեղ մենք երկուսս էլ ճակատագրի բերումով հայտնվել ենք մի երկրում, որ համարվում է ժողովրդավարական ժողովրդավարության հենասյուներից։ Ես, որպեսզի ես չստացվի այնպես, որ ես եմ ասում եւ հաստատող չկա, ես ուզում եմ, որ հիմա ես ասեմ եւ դու ասես, ես ճիշտ եմ, թե սխալ եմ։ Սա մի երկիր է, որը համարվում է ժողովրդավարական հենասյուներից, բայց բացառիկ կարգ ու կանոնի երկիր է, որտեղ ոստիկանի տես, որտեղ ոստիկանը ապօրինություն անելու դեպքում քաղաքացու նկատմամբ խստորեն կպատժի, բայց միաժամանակ քաղաքացին, չասեմ վախենում է, բայց անպատկերացնելի զգոն է ոստիկանին տեսնելուց, եւ ընդհանրապես այդտեղ կա այնքան խստություն, որ գիտեք շատ դեպքերում երևի բռնապետական երկրներում այդքան խստություն չկա, բայց ամեն ինչ օրենքի սահմաններում, որտեղ յուրաքանչյուրը գիտի, որ
իրեն որևէ բան չի սպառնում, եթե ինքը օրինականության դեմ այսպես չգնա։ Բայց այսպես ասեմ, այսինքն ժողովրդավարությունը դա ոչ թե ինչ որ ով ինչ ուզենա անի, այո, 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 իրավունքները հարգվեն օրենքի սահմաններում, այո, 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 եւ գիտեք ինչ, մեր երկրում մենք քանի որ շատ շատերը, գիտեք վատը որն է, մենք հայերը սիրում ենք խոսել ու վերլուծել մի բանից, ինչից տեղյակ չենք ուղակի, մեզ ինչ որ մենք ինչ որ դրա շատ հին, այսպես ասեմ, վերսիան ենք օգտագործում նախնական, ասենք, ժողովրդավարության, բայց ասենք 2.0, օրինակ, այնպես ասում են, չէ՞, տեխնոլոգիական բանը, 2.20 վերսիան, չգիտենք ինչ, հա, բայց խոսում վերլուծում ենք, որտեվ ունենալով, ասենք, չգիտեմ, մենք 2.0 վերսիան, չգիտեմ, եւ այլն, հա։ Այսինքն պետք է հասկանալ սա, որ ժողովրդավարությունը դա այսօր գոյություն ունեցող ամենաառաջադեմ ձևն է, այսպես ասեմ, մարդկանց պետությունների ընդհանրապես կյանքի կազմակերպման, հա, իշխանություն ժողովրդ հարաբերության, ընդհանրապես պետությունների կառավարման երկրների ամենաառաջադեմ մեթոդն է, եւ իր բոլոր թերություններով հանդերձ այսօր դրանից ավելի առաջադեմ մեթոդ չկա, ավելին ասեմ, այսօր այն երկրները, որոնք աշխարհում թելադրող են, նրանք դավանում են այդ եւ տարածում են ժողովրդավարությունը, որովհետեւ մենք պետք է մի բան հասկանանք, ուրեմն ժողովրդավարությունը դա իրականում նաեւ կառավարման մեթոդ է, ես դա ասել եմ բազմիցս, ինձ համար դա կառավարման ձև է, եւ ընդհանրապես մենք պետք է մի բան հասկանանք, մարդիկ այդ ձևակերպ մեջ շատերը վատ են զգում, մտածում են, թե հա, դնում են, որ կառավարեն, բայց եկեք մի բան հասկանանք, ամեն ինչն է այդպես, աշխարհում ինչ ժողովրդի պետությունները ինչ կարգով որ ապրում են, բոլորը կառավարման ձևեր են, բռնապետությունն էլ է կառավարման ձև, հա, օրինակ տեսեք, եթե կա մի հզոր պետություն, որ դավանում է բռնապետություն, նշանակում է, օրինակ, չգիտեմ, այսպես օրինակ բերեմ, Ռուսաստանը տարիներ շարունակ մեր մոտ դավանել է կիսաբռնապետական, կիսաավտորիտար կարգեր, հա, որոնք որպեսզի ավելի հեշտ կառավարի Հայաստանը, հա, չգիտեմ, քրեա օլիգարխիայի միջոցով եւ այլը եւ այլն, հա, Միացյալ Նահանգները դավանում է ժողովրդավարություն, որպեսզի իր ազդեցությունը կարող է տարածի, ասենք, տարբեր երկրներում, եւ դա նորմալ է, այս է աշխարհը, մենք չունենք այդ երրորդ ձևը, երրորդ տարբերակը չկա, այսինքն սա նորմալ է, հետեւաբար մենք որպես խելացի ազգ մենք պիտի ընտրենք աշխարհում այդ պահին գոյություն ունեցող ամենաժամանակակից կառավարման ձևը, ընդհանրապես կյանքի ձևը։ Հիմա ասենք, երկու օր առաջ, որ դեկներ էս Արմեն ջան քեզ ընդհատեցի, երկու օր առաջ ինչ որ կատարվեց Գենշտաբի հայտարարությունը, արդյոք դա ժողովրդավարություն էր եւ ինչու արվեց այդ հայտարարությունը։ Ոչ, հենց ես ներերեցություն եմ խնդրում գրքի, որ այսքան երկար բացատրեցի, բայց որպեսզի մարդկանց բառացիորեն հասկանալի լինի, ինչի հիմա ձևակերպում, այ հետեւաբար սա հարցակում է ժողովրդավարության վրա։ 18 թվականից մեր իշխանությունները, որոնցից ես նորից եմ կրկնում, երբ որ ես սկսում եմ ինչ-որ մի բան գովել կամ պաշտպանել, մեր մարդկանց մոտ գալումները սուր են, հա, կամ նիկոլական ես, կամ զոմբի ես, կամ չգիտեմ, պիցայակ ես, կամ եւ այլն, այո։ Արմեն ջան, ո՞տե մենք ծայրահեղությունից ծայրահեղություն ազգ ենք, մենք շատ իգոք նվիրված պատրիոտ ենք, կամ էլ իսկական տականք կա մեր ազգի մեջ, որ նմանը չկա աշխարհում, դրա համար էլ մենք հակված ենք որպես հասարակություն միշտ ընդգնենք ծայրահեղությունների ետևից, դրա համար էլ ընկալումն էլ է այդպեսին, որ եթե դու իրոք նվիրված ես քո հայրենիքին, ուրեմն քեզ ինչ-որ մեկը վճարում է, դու չես պատկերացնի ինձ ինչքան մարդը վճարում է սոր, Արմեն ջան, ես հավուսված եմ, որ քեզ էլ են վճարում, մենք պետք է որ միլիոնատեր լինենք, բայց մենք ուղղակի խաբար չենք դրանից, մենք երևի միլիարդատեր ենք արդեն դոլարային, բայց վրեքներս խաբար չկա, այո, չգիտենք, դեռ ասել իմանալ գոնենք, հա, հա, ուզում եմ քեզ ասել, տես հետեւյալը, այսինքն տեսեք, մենք որ ուզում ենք գնանք հերրասոս առնենք, մենք բոլորս հասկանում ենք, չէ՞, որ ամենավերջը, օրինակ եթե ասենք պրիմի կամ մեքենա, չէ՞, բոլորս գերադասում ենք ավելի նոր մոդել առնենք, չէ՞, որպեսզի ավելի հաճելի լինի օգտագործել, ավելի հեշտ լինի, հա, հարմարավետ լինի, հիմա նույնն էլ սա է, մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է ընտրենք աշխարհում գոյություն ունեցող ամենաառաջադեմ ձևը, այսպես ասեմ, պետության կառավարման ամենաառաջադեմ ձևը, հա, իշխանություն ժողովուրդ հարաբերակցության ամենաառաջադեմ ձևը, հա, որտեղ անպայմանորեն
ժողովուրդը ինքն է որոշում, ով պետք է լինի իշխանություն, և պարտադիր ինքն է որոշում, երբ այդ իշխանությունը պետք է հեռանա։ Անկախ ամեն ինչից, այդ ժողովրդավարությունը կլինի թույլ, առաջին շրջանում վատ, բնականաբար ոչ մի բան միանգամից չի լինում։ Երբևիցե այդ ճանապարհից մենք հետ կանգնելու իրավունք այլևս չունենք, որովհետև ես բազմիցս զգուշացրել եմ, մենք կհայտնվենք իզգոյ պետությունների շարքում, այն փոքրատիվ մնացած կիսաբռնապետական, բռնապետական պետությունների շրջանակում, որոնք կտրված են աշխարից, որոնք ժողովրդի կիսասոված են, եթե շատ մեծ ռեսուրսներ չունեն մի կերպ դիմանալու, ինչպես օրինակ Իրանը։ Այո, սա ճանապարհ չի մեր համար, այսինքն մենք մեկուսանալու իրավունք չունենք աշխարհից, մենք էլ այնքան չունենք, որ աշխարհին թելադրենք։ Հիմա տեսեք, սա փորձ է Հայաստանին սարքելու իզգոյ պետություն, վերադառնում ձեր հարցին, այսինքն սա հարցակում է ժողովրդավարության վրա և փորձ Հայաստանին դարձնել իզգոյ պետություն։ Ես իմիջալուց ասեմ, Օնիկ Գասպարյանին մի շատ հարգանքով եմ մոտեցել, ես չէի սպասում նման հարված Օնիկ Գասպարյանից, տեսեք, ես էլ եմ շատ լավ բաներ լսել Օնիկ Գասպարյանի մասին, և անակնկալ էր իմ համար այս ամենը, ես իրոք չէի սպասի նրանից, որ նա բանակը կհաներ, ասենք, բանակ ասելով դեռ պարզ չի ով է դուրս եկել։ Բանակը դեռ չեն հանել, և Աստված չանի, որ հանեն։ Դա կնշանակի պետականության վերջ, դա մեր կլինի մեր գաղութացման առաջին քայլը, որ շատ արագ տեմպերով կայծակն այն արագությամբ կիրականան, Արմեն ջան, և ես չեմ պատկերացնում, արդյոք հասնեմ կա մեկը, որ ոնց ասեմ, չի տեսնում այդ վտանգը, ես ինչ ես կարծում, կան կարճատես մարդիկ շատ են, գիտեք, լոզունգներով ապրող մարդիկ, տեսեք, լոզունգներով ապրող մարդիկ, ես օրինակ հիմա մի բան ասեմ, չէ, ես օրինակ հասարակ մի օրինակ բերեմ, ուրեմն այսօր մեր ազգը չի հասկանում, որ մենք իրավունք չունենք իրար դեմ թշնամանալ, վիրավորել իրար, բարեկամին ունես բաներ ագրում, այն որ մտածում ես, որ դու շատ ջերմ զգացումներ ունես այդ բարեկամի հանդեպ, այդ բարեկամը քեզանից մեղադրանք դրա ներկայացնում աշխարհի ամենավերջի, ինչա քաղաքականապես քո հետ համաձայն չի, որ հարց ես տալի, ասում ես, ինչ ես առաջարկում, տեսեք, ես օրինակ մի օրինակ բերեմ, չէ, ես առաջարկել, ասել եմ, մենք պետք է կարողանանք, հիմա չէ իհարկե, մի փոքր ուշքի գալուց հետո անպայման հարաբերություն հաստատել Թուրքիայի հետ, ինչու, որպեսի կարողանանք ունենալ մանևր քաղաքական, որպեսի չխեղդվենք, մեզ մանևրելու տեղ պետք, որպեսի կարողանանք երկիր զարգացնել, հասկանանք, խաղանք պետությունների միջև, Պարսկաստան, Ռուսաստան, Թուրքիա, եթե մենք սա չենք հասկանում և լոզունգներով ենք առաջ շարժվում, մեկս մեկից մեղադրում ենք, որ թրքասեր կամ չգիտեմ, իշխանության մեկը նրանց մեղադրումը չգիտեմ ինչի մեջ, ուրեմն պետությունը դա ձեր խոհանոցը չի է, դա ձեր անձնական զգացողությունները չի, մեկ վերջապես պետք է այդ ազգը հասկանա, որ նա հայ երկրի պետական շահը, որ ձեր անձնական զգացողություններն ու ցանկությունները, եթե դուք ասենք, չգիտեմ, հասկացանք, ասում եք թշնամանանք թուրքերի հետ, կրկին թշնամացանք, կրկին մեկուսացանք, ասում ես հետո պատմիլ, հետո ինչ ես անելու, 90 միլիոնանոց Թուրքիան էլ ավելի ագրեսիվ պահվածք ես դրսևորում իրա դեմ, որ ինչ անես։ Ես առաջարկում ասում, մենք գիտենք, որ ադրբեջանը, ես քեզ համաձայն եմ, Արմեն ջան, մենք չունենք այդ հնարավորությունը, ես չեմ ասում, տեսեք, մեր ազգը ծայր է, իշխաններեք, ես չեմ ասում, գնացեք թուրք կներեք, էլի թուրքերին ախպերացեք, ընկերացեք, ես ասում, սկսեք խաղալ, դիվանագիտություն, հասկացությունը հասկացեք, ինչ է, սկսեք հարաբերվել, որովհետև այս դրությամբ, Արմեն ջան, կներեք, մի բան է շատ կարևոր, միքս կիսա չմնա, սա շատ կարևոր է, մենք ես ես հավաստիացնում, Ադրբեջանը և Թուրքիան ունեն բազմատիվ հակասություններ, մենք վերջում պիտի կարողանանք այդ հակասությունների վրա խաղալ, օգտագործել, որպեսզի մեր պետության համար շահ ձև, օգուտ բերել, օգուտ ձևակերպել, սա շատ կարևոր է, հասկանում եք, եթե մենք պետք է հասկանանք, պետության համար լավ է, անձնական զգացողություններ էական չի, այդ ուրա պատրիոտիզմով կներեք, այդ վայ հայրենասիրությամբ ապրող մարդիկ, որ ասում ես, լավ, դու հիմա խոսում ես պետության ճակատագրից, այդ բարձրագույն տգետ հայտարարությունները, որ անում ես առանց հասկանալու, անգամ տգետներ կան, որ ազգային ժողովի ամբիոնից են անում, առանց հասկանալու, այս պետությունը տանում եք ուր, դուք իրավունք չունեք է ձեր անձնական զգացողություններով ինչ-որ առաջնորդվել, ձեզ ինչ արմալ։ Արմեն ջան, դա հաճոք հավաքելու բանա, որպես եք ձրետ, ժողովրդի հայրենասիրական զգացմունքներ հետ են խաղում, որտև լուրջ սթապ դակողություն չունեն արմեն ջան, միտքս ավարտեմ, Արմեն ջան, կներես, պատերազմի ժամանակ էլ, որ ասում էին, չէ պետք միջև վերջ ենթանք, մի հատ հարց ես տալիս սկզբից, եթե դու գնում ես մեկի դեմ կռվի,
միատ նայմ ես, ասում ես, միատ իմ բոյը նայեմ, միատ կողքի բոյը նայեմ, միատ նայմ ես զենք ունեմ, ձերքս չունեմ, ես ունեմ հետս աղբերներ, որ ինձ գալու են օգնել, նոր ես այդում կրվի մեջ մտնում, այսինքն միատ կողքերդ նայում ես, միատ գնահատում ես իրավիճակ ու տեսնում ես դու այդ կրվից կենթանի դուս կգաս, թե չէ, այսինքն այստեղ մենակ քյալա տալով չի, մեր ազգը տենց է, միշտ ասում ես քյալա կտամ միջև վերջ, միջև մեռնեմ, բայց խի մեռնես, եկեք միատ սկզբից որոշենք նրան կարող ենք բանակցում ենք իրան, փապու բարձ ենք դնում գլխի տակ, ուժեղանում ենք, գնում ենք աղբերություն ենք բերում, զենք ենք բերում եւ այլն, հետո ենք հարցակում, որ չմեռնելու տարբերակը ավելի հավանական լինի, նոր ենք անում, քաշ չէ, այսինքն գիտես ինչ, քանի որ մենք փոքր ազգ ենք, քանակով ենք փոքր, մենք շատ լավ ազգ ենք, մենք շատ մեծ ազգ ենք, մենք խելացի ենք, բայց զենքից աղքատ ենք, եկեք համաձայնվենք, չունենք էլի, ֆինանսապես աղքատ ենք, տնտեսապես աղքատ ենք եւ քանակով էլ քիչ ենք, ենթադրենք 10 միլիոն սյուրտել եկավ Հայաստան, հա, դեղանք 13 միլիոն, բայց չէ որ նրանք 10 միլիոն մենակ Ադրբեջանն է, 90 միլիոն Թուրքիան է, էլ չեմ ասում տերորիստերը, էլ չեմ ասում իսկ մուսուլմանական երկրները, չեք ասում թուրքալեզուրյուս պետությունները, որոնք նրանց աջակցելու են, գումարած Պակիստանը եւ հասկանում եք, չէ՞, այսինքն այսինքն պետք է այստեղ մենք հասկանանք մի բան, որ սա քյալա տալու հարց չի, սա շատ ճկուն դիվանագիտության հարց է, շատ ճկուն, եւ գիտես ինչ, իրանց պետք է քանդես իրար մեջից, մենք մի հատ այնս քաղաքականություն պետք է բանանք, այո, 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 հենց այդ էլ իմ ասածը, հենց այդ էլ իմ ասածը, հա, այսինքն Թուրքիա հետ լավ ենք հուշենք, ասենք գիտես Ադրբեջանը քեզ sense բան էր ասում, Ադրբեջանի հետ լավ ենք գնանք, ասենք գիտես Թուրքիան sense քեզ բան էր ասում, Ռուսաստանի մոտ գնանք, ասենք գիտես Թուրքիան քեզ sense բան էր ասում, Ամերիկայից գնանք, ասենք գիտես Ռուսաստանն էր քեզ sense բան ասում, եւ իրանց բոլորի հետ քաղաքականություն վարելով մեր երկիրը պահենք ու առաջ տանք, մեր տարածքները վերցնենք, մեր քաղաքական դիվիդենդները, հիմա նայեք հրեա ազգին, հրեա ազգը ոչ մի պետության դեմ չի կռվում, բացի Պակիստան բանից, Պաղեստինից, արաբներից, չի կրվում ինքը, բայց նայեք ինչ հարցեր ա լուծում, ինչ ընկերներ ունի աշխարհում, ինչի, որտեղ իրանք ասում են, գիտես, ես ինչ քում ասես, ես բան ասես, գիտես, ու իրանք լավ լոբիստական կազմակերպություն են ամուր ցանկացած երկրում, եւ իրանք իրանք խոսքը անցնում ա, եւ ինչի՞ համար, որտեղ իրանք ասում են, մենք բանի ազգ ենք, աստո ազգ ենք, մեզի պետք է սիրեք, հիմա Հայաստանը լիքը բան ունի ասելու, մենք էլ առաջին քրիստոնյա ազգ ենք, մեզ պետք է սիրեն, բայց մենք ախր չենք կարում մեզ մատուցենք, մենք երկրին աշխարհին մեզ չենք կարում մատուցենք, մի անգամ փորձեցինք հեղափոխության ժամանակ մատուցենք թե ով հայկական հայը, ի՞նչ հայկական ժողովարությունը, որ ցնցեց բոլոր ժողովարական համակարգը ամբողջ աշխարհում, եւ Եվրոպան, Ամերիկա զարմացած մնացին, թե ինչ կարանի հայ ազգը սիրո հիման վրա, տեսա հիմա ոնց են քանդում, տեսա հիմա ոնց են մեզ անպատվում ամենավերջի ձևով ներկայացնում որպես ազգ, ու մենք ենք դա անում, գիտես Արմեն ջան, պետությունը չէ, մենք ենք անում, երբ որ վարչապետի առանձնատուն ենք մտնում, կնոջ ներքնաշորերն ենք անում դնում աշխարհ, ցույց տալիս աշխարհ ասված սրանք է, ինեն լավ ազգը, ինչի պիտի կանգնեմ այս ազգի կողքը, մենք մեզ մեր ոնց ասած մեր ոգին կրակում ենք, որ չկանանք քայլենք, վարչապետի առանձնատունը մի կողմ դրած է, Քրիստինե ջան, տես ամենավառ օրինակն եմ վերում, տեսեք ելեմ ասում, ստեղ հարցը ինչի, դու Նիկոլական ես, Նիկոլական չես, հայ եղեք, հայ պետական շահի հետևորդներ եղեք, այո, ու բանը բարև ձեզ, կներեք ներողություն, ոչինչ Արմեն ջան, մենք հասկանում ենք, դու տնից ես, մենք ես գործես կտրել ենք, հա, մի վարքյան ներողություն եմ խնդրում, մի հատ էստեղ ես բանանեմ, խնդիր չկա Արմեն ջան, հա, ուրեմն տեսեք ամենավառ օրինակը, մի հատ ներողություն, ամենավառ օրինակն եմ ուզում վերեմ, Քրիստինե ջան, ամենավառ, մենք 5000 դրամով մեր Զայնը, մեր երեխեքի ապագան վաճառեցինք։ Ես քանի անգամ ասեցի պատերազմի պարտությունից հետո, ասեցի, հիշում եք, որ ժամանակին այդ նույն մարդկանց, որ ասում են, դուք քեքի մեր երեխու ապագան վաճառում, ասում են, բայց քեքու երեխու ապագան, ինչի են վաճառում, որ անտե վերցու գնաբան։ Ես ասում եմ, լսեք, մի օր հասկանալու եք, քեքի մեր երեխու ապագան, ձեր երեխու ապագան եք վաճառում։ Եվ հիմա այդ 5000 երեխաները կամ 4000, չգիտեմ, թվերը տարբեր, էական չի, այն հերոս տղերքը, որ հիմա պարկած են այնտեղ, հավատացեք, դա այդ մեծապես այդ 5000 դրամների գինն ենք մենք վճարել։ Հիմա այսքանից հետո մարդիկ էլի վախենում են, գումարով գնում են հանրահավաքների, վախով գնում են հավաք, իրանց երեխի կյանքը իրանց համար թանկ չի, տեսեք, ասում են զոր, զանգում բողոքում են, զորով են տանում, այս զորով են տանում, եթե դու 40 հոգով չգնաք, այդ գործատուն երբեք ձեզ աշխատանքից չի հեռացնի, եթե հեռացնի, դա այնպեսի աղմուկ կբարձրանա,
կազմակերպեք ազգը, դու ասում ես խելացի ազգ ենք, ոչ մենք խելացի ազգ չենք, մենք փայլուն անհատներ ունենք, մենք որպես անհատ առանձին մարդիկ շատ բնատուր մեծ խելք ունենք, հա, ընդունակենք, բայց մենք որպես ազգ խելացի չենք, եթե խելացի լինենք 300,000 քառակուսի կիլոմետրից 28-ը 9-ը չենք դառնա, հասկանում ես, սա է փաստը, եթե խորենացու ողբը կարդում ես, ուղղակի ապշում ես, ասում ես լավ, 1600 տարի անցել է, որևէ բան չի փոխվել, եթե մի ազգ չի կարողանում իր սխալների վրա սովորել, ինչպես ինչ խելացի ազգի մասին է խոսքը, հիմա վերադառնում թեմային, մենք տեսեք, մենք շարունակում ենք վատնել մեր պետությունը, մենք շարունակում ենք էմոցիաներով առաջ շարժվել, մենք շարունակում ենք դատել առանց հասկանալու, առանց ելք առաջարկելու, մենք փոխանակ այսօր դիսկուրս ունենանք, ինչպես ենք մեր պետական շահ ձևակերպում, ուր ենք գնում, ոնց է կես իրավիճակից դուրս գալի, մի մեզ ժողովրդին ստիպում են և տանում են, մի խայտարակ շեղող միջավայր, խայտարակ շեղող, որտեղ հիմա դուրսը, ասենք, բանակցումը Հայաստանի ճակատագիրը, Արցախի ճակատագիրը, պետությունների այն մեջ որոշում են, մենք ինչ ենք անում, ես չգիտեմ, դա միտումնավոր է թե ոչ, բայց ունեմ կասկածներ, այսօր շատ, հիմա տեսեք, եվ ես ընթացքում բոլորովին անսպասելի զինվորականությունը, ես ասում, ով ուզում ա լինի, զինվորականությունը հարցակում ա գործել ժողովրդավարության վրա, լավը չի Նիկոլ Փաշինյանը, դուք բան ունեք ասելու, հա, դուք սուրբ եք, Նիկոլ Փաշինյանը մեղավոր ա, ներողություն, խնդրում, ինչ լավ Իմը չի, ընկերոջը Շունիկնա, հիմա մեր տանն ա մնում, հա, նեո, զինվորականությունը, ուրեմն, իրավունք չունի հարցակում գործելու ժողովրդավարության վրա, իրավունք չունի երկիրը տանել կործանման, պետականության վրա հարցակում գործելու, լավը չի, պարոն Օնիկ Գասպարյան, լավը չի, Նիկոլ Փաշինյանը, որպես պատիվ ունեցիր հրաժարական տուր, գնա առանձին կուսացություն կամ ում ես ուզում միանաս միացի, ու ասա գիտեք, այ էս պատճառով Նիկոլ Փաշինյանը լավ է չի, բայց քանի որ ես իրավունք չունեմ հարցակվել ժողովրդավարության վրա, իրավունք չունեմ պետականության դեմ հարցակվել, վտանգի տակ դնել, որպես սպա, պարտավոր եմ հարգել երկիրը, հրաժարական եմ տվել, եւ այլն, եկել եմ, որպես զինվորական իրավունք չունեմ պետության ռեսուրսները դուրս հանեմ պետության դեմ, այո, մանավանդ ես հետ պատերազմյան շրջանում, սա ես ասեմ ձեզ, եթե ինչ որ մեկին, ուրեմն ես չգիտեմ ինչպես կավարտվի ես ամենը, աստված տա, բայց ես Օնիկ Գասպարյանին ուղղակի խորհուրդ եմ տալիս, ուրեմն ծանրագույն հանցագործությանը գնում Օնիկ Գասպարյանը, ազգի դավաճանի, ես տեսեք, դավաճան բառը չեմ ուզում շատ, բայց իրականում նրա արարքի վերջը դեռ լավ չի հասկանում, ես ուզում զգուշացնեմ, անկախ դրանից ասում, հիմա նա կարող է մտածի, ասի, իսկ դու գիտես, չգիտեմ վարչապետ, լավը չի, դիում գրի, դուրս արի, գնա միտինգին կանգնի, ասա, այ էս պատճառով լավ չի, ու մտեք բանավեճի մեջ, ժողովրդը թող որոշի, սա ժողովրդավարությունը, դու իրավունք չունես, ժողովրդի փոխարեն որոշես, է, Նիկոլ Փաշինյանը, ժողովրդի որդիներին բանակում, Նիկոլ Փաշինյանը, անկեղծ ասեմ, հիմա ես ուղղակի բաներ կա, որ Նիկոլ Փաշինյանը ուղեղումը ստեղ չի անում, ընդհանրապես իր քաղաքականությունը շատ բաներ, մենք խոսել ենք, մեր սրտով չի, բայց մենք ով ենք, որ որոշենք Նիկոլ Փաշինյանի ճակատագիրը, մենք այսօր պետք է հասկանանք, չէ, եթե օրինակ հենց հիմա մենք Նիկոլ Փաշինյանին ճանապարհեցինք, լավ չի կառավարում, համաձայն, բայց հետո մենք այս հետոյի հարցին չենք ուզում պատասխանենք, հասկանում եք, մենք ուզում ենք հիմա անենք առանց մտածելու հետևանքների, այո, դուրս արի, դու էլ քո արգումենտները բեր, ժողովուրդը կորոշի, որ չէ, արդեն Օնիկ Գասպարյանը, եթե սենց քայլը արել, գնացել է, միացել է, դարձել է հանդիպություն, ենթադրենք, չնայած ձեզ ասեմ, ես էդ էլ չեմ ընդունում, որ բարձրաստիճան զինվորականներ, դա էլ տանում է ռազմական իշխանության հետագայում, ես էդ էլ չեմ ընդունում, ես դարապես կարծում զինվորականությունը, ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներ, եւ դարապես բարձրաստիճան ոստիկանությունը, հնարավորինս պետք է հեռու մնան երկրի կառավարումից, ու առավելապես ասեմ ձեզ ռազմական զինվորականները եւ ԱԱՀ աշխատողները, որովհետեւ նրանց ինֆորմացվածության չափը, գաղտնիության աստիճանը եւ այլն, ընդհանրապես կապերը եւ միջավայրը այնպես է, որ ես կարծում եմ, որ հետագայում, այսպես ասեմ, մի փոքր խնդիրներ կարող է առաջանա, զուտ ուղղակի
բնույթի ծառայության, հասկանում եք։ Ամեն դեպքում հովերևում ես։ Ամեն դեպքում ես ասեմ, զինվորական ամեն դեպքում դեմ չեմ, Թողոնիկ Կասպարյանը գնա մտնի քաղաքականություն, եթե այդպես է, դա իմ կարծիքն է, ուղղակի անձնական, բայց թող գնա մտնի քաղաքականություն, բայց դուք հասկանում եք բանակը, ենթադրեմ, հիմա տեսեք, գիտեք ինչ եմ ես հիմա, ահավոր զայրացած, չեմ խրել, ես հաղորդումս արդեն 3 Միացյալ Նահանգներում գնացել եմ, ես բավականին խիստ եմ գնահատականների մեջ եղել, և ես կիրակի առավոտվանից Facebook-յան իմ ընկերներն էլ կարող են արդեն տեսնել, գիտեք ինչն է, Նիկոլ Փաշինյանը հրավիրեց հանրահավաք, և ակնհայտ էր, որ այդ հանրահավաքի ժողովուրդը շատ ավելի մեծականակ է, հասկանում են, քան ասենք ընդդիմադիրների հանրահավաքը, սա չափանիշ է, այո, ես կարծում եմ, որ ընտրությունների պահանջ կա, շտապա, շտապչի, արտահերտ ընտրությունների պահանջ կա, շտապի պահով ես ունեմ վերապահումներ, որովհետև տեսեք, այլ ընտրանք չունենք մենք այսօր, մենք այսօր չենք բռնել, տեսեք, պարտության մեջ մեղավոր են բոլորը, և հլը դժվար է չափել, ով է ավելի շատ մեղավոր, բայց մեղավոր են բոլորը, այն 17 գումարացն էլ է մեղավոր, Նիկոլ Փաշինյանն էլ է մեղավոր, ինչ որտեղ ես մենք միասին, մենք էլ ենք մեղավոր, որ ժամանակին կամ լավ չենք բարձրացրել մեր ձայնը, կամ լավ չենք կարողացել բացատրել, որպես համայնք չեն կարել, ճիշտ, այո, ես ավելի քիչ, ավելի շատ ջանք չենք գործադրել, բացատրենք, ժողովուրդ չի կարելի փող վերցնել, չի կարելի սենց արտակին քաղաքացու բարել, ասել են, բայց երևի լավ չեն ասել, գուցե բոլորն են մեղավորի, ամենամեծ մեղավորները 5000 դրամանոց վերցնողներ են, որոնք ցածր քաղաքական գիտակցություն են ունեցել, չեն հասկացել ինչ են անում, հիմա հասկանում եք, մարդիկ նորից վերցնում են գումար քաղաքական պրոցեսների համար, դա սարսափելի է, որովհետև դասեր չենք քաղել, եթե նույնիսկ պետք է գործդ կորցնես, բայց պահես գոնե հարի, լավ դու ասենք թե ենթադրենք շատ մարդիկ մտածում են, հալավ ես տղա չունեմ բանակում, կարամ էլի որ գործս չկորցնեմ համար, բայց չէ որ այդ բանը մեծանալու է, է տղան մեծանալու է, մի բացի դրանց այդ բոլորիս երեխաներն են ախր, ես օրինակ Սփյուռքում զգում եմ, որ այդ երեխեք իմ երեխեքն էլ են, ես չեմ կարա ասենք այնպես մի բան անեմ, որ իրանց վնասի կամ ինչ-որ մի բան անի, այդտեղ այդքան եղավ տարբեր առաջարկներ եղավ հենց այդ պատերազմական շրջանում, այդտեղ գնանք, այնտեղ գնանք, ես միշտ ասել եմ, չէ, որովհետև դրանից շատ մարդու կյանքը կախված, մենք այդքան հիմա այս պայմաններով, այս իրավիճակով, կարգավիճակով չենք կարանենք, շատ է եղել այդպես ծրագրեր, որովհետև դու միշտ նայում ես ախր քո արարքից ով է ուժելու, ու ում դեմ ես դու, ասենք կարող ա աշխի տեղ տաս աշխվել հանես, դրա համար պետք է ամեն մեկը զգուշ մի հատ իրան ստապ դատի ու ասի իմ արարքս, ինչ հետևանքա ունենալու, արդյոք ես իրավունք ունեմ, մնացած միլիոնավոր մարդկանց ճակատագրերը տենց խաղամ, խաղալիք դարձնեմ, ինչ-որ ամբիցիայից, ինչ-որ թասիբից, ինչ-որ սեփական կուսակցական շահերից ելնելով, կամ աշխատանք չկործնելու պատճառից ելնելով, արդյոք իմ աշխատանքը արժե այդ գինը, որ ասենք այսքան մարդ պետք է վճարի, եթե մենք բոլորս ունենանք այդ պետականամետ, համայնքային, ազգային մտածելակերպը, Արմեն ջան, շատ բան կ փոխվի, այդ կորոպացված այդ իրավիճակները փող վերցնելու, հարց լուծելու, ծանոթ բարեկամ գործի տալով, մասնագետին մի կողմ թողելով, չի բերի այս հետևանքներին, որ մենք ունենք այսօր, այսինքն ունենանք ավելի լավ հետևանքներ, այո, Քրիստինե ջան, ի միջալուս տես, Օնիկ Կասպարյանը տասնյակ տարիները բանակում է, ինչքան ես տեյակ եմ, տասնյակ շատ երկար ժամանակ է մեր բանակում, Օրիկ Գասպարյանը շատ լավ գիտեր մեր բանակի ողբերգական վիճակի մասին, որ սաղս մեր ջայլամիտեղ դրած ասում ենք մեր բանակը, բայց մեկը ես ծառայել եմ, ես գիտեմ ինչ ողբերգական վիճակ էր մեր բանակում, ինչ ողբերգական վիճակ էր, դուք չեք պատկերացնում, ասենք միած գնացեք բոլորին հարցրեք, հերթով գնացեք բոլոր ծառայացներին հարցրեք, կանչեք տարբեր ժամանակներով, սկսած, չգիտեմ, 96, 97, 98 թվականներից հարցրեք, ասեք ինչ իրավիճակ է դեպի 2000-ականների, երբ որ մարդկանց ձեռը բռով բյուլետեններ էին տալում էին, ասում էին ընտրի, երբ որ այդ ԳՍՄ-ը որտեղ վարելիքի պահեստ էր, միշտ կիսա դատարկեր կամ դատարկեր, երբ որ մեքենաները ընդհանրապես ոչ մի մեքենա ժամանակին և ճիշտ ժամային առումով բան չէին անում, չէին գործարկում, որպեսի այնտեղ մարդկոցը աշխատի և այլ և այլ, մի կատաստրոֆա, բայց մենք բոլորս մեզ ներշնչել, Սերժ Սարգսյանը երկու հատ Իսկանդեր ա բերել, կամ մի քանի հատ, չգիտեմ, Իսկանդերը մի քանի հատ էլ ռակետ ա բերել, Իսկանդերի
ասում էր մենք անպարտելի ենք, բայց մեկը չկար բացատրել, ես այն ժամանակ որ ասում է ժողովուրդ, դուք ասենք այդպես որ մի քիչ մտածելա պետք է, ասում է Ռուսաստանը չունի այդ տեխնոլոգիաները, այդ փուչիկը փչվում է, որպեսզի խափեն մեր նման պետությունների, նրանք չեն խափի միացյալ նահանգների։ Հայտնա գործություն եմ արել, Disneyland-ի բյուջեն ավելի շատ է, քան Ռուսաստանի զինական բյուջեն, ի դեպ էլ ասեմ։ Այո, ես ձեզ մի բան ասեմ, ուրեմն տեսեք, ինձ շատ անուն չեմ տա, բայց ինձ շատ մտերի մարդ, այսպես ասեմ, ինքը ինձ օրինակ բացատրեց, օրինակ ոնց են Ռուսաստանում օգտագործում, լավ հասկացում, մա դիսկանդեր ասենք, հա նրանք, ուրեմն դա ենթադրենք մի հատ չի, երկու հատ չի, 10 հատ չի, 20 հատ չի, եթե նրանք իսկանդեր են, ընդհանրապես ըստ իրանց մարտավարության, իսկանդերի նշանակության, ասենք եթե իսկանդերը մի տեղ օգտագործվում է, առնվազն 40 հատ իսկանդեր է միաժամանակ աշխատում, ընդ որում ես երեք հաղորդմանս մեջ եմ ասել, նրանք երեք տեսակի մարտագլխիկ ունեն, կասետային, ֆուգասային և ատոմային, ամենաթույլը կասետայինն է, հասկանում եք, հետո գալիս է ֆուգասային և ատոմային, բնականաբար մեզ ատոմային մարտակալքի չէին տալու, հասկանում եք, չէին տալու, դա արդիրված է, հետևաբար, այսինքն մենք ինչ ենք էլ, Իսկանդերը, ես ասում եմ, սովորական տոչկայի պես զենքա սովետական միության, իսկ այդ որ ասում են գերճը գրիտա, ուրեմն ես այն ժամանակ էլի ասում, հիմա էլ եմ ասում, ես կգրեմ իմ ասածի տակ է կստորագրեմ, Ռուսաստանը չունի գերճը գրիտ զենք, դուք մի հատ նայեք իրենց առաջադեմ գեներալներին, որոնք երբեմն 1000-ից 1 ձայն են բարձրացնում, ասում են պետք չի էլի, մենք չունենք այդ գերճը գրիտ զենքը, ուղղակի չունենք այդ տեխնոլոգիաները, որ գերճը գրիտ զենք ունենան։ Մի քանի հատ գերճշգրիտ թիրախ են քփել ռուսական սերքերում։ Մի հատ նայեք էլի։ Մի հատ հիշում եք Գանջայի օտանավակայանը, որ պետք է օդ թռներ։ Այսինքն տեսեք, հիմա ինչ են անում, Օնիկ Գասպարյանը տեղյակ, չէ՞ բանակի վիճակից։ Այդ հիմա մի ինչ, ոնչի ժամանակի Սերժ Սարգսյանի ժամանակ, ասենք, չեն կազմակերպում այդ նույն այդ հրամանատարները կորպուսի։ Ռոբերտ Քոչյանի ժամանակ, երբ որ Քիվեստյան խայտարակ ծրագիր էր քննարկվում, խայտարակ անընդունելի, որի հետևանքները, ես իմիջալոց սա շատ լուրջ կասեմ, խնդրում եմ Քրիսնե ջան, չմոռանանք, մեզ սարսափելի վտանգ է սպառնում առաջիկայում, ես Քիվեստի պատճառով, կհիշեցնես, անպայման պիտի նշեմ սա, ինչի գեներալիտետը չէր ասում, ես ինչ եք անում, ինչի չեք գնում, հասկանում եք, հիմա, Օնիկ Գասպարյան, դու տեսնում ես, որ ժողովրդի բավականի մեծ զանգված սատարում է, լավն է Նիկոլը, վատն է, էական չի, դա ընդհանրապես էական չի, հարգեք ժողովրդին, հիմա դու որ բունտ ես կազմակերպում, ուզկամ հավակնում ես հեղաշրջում կազմակերպում, դու ինչ ես անել, զորք հետ ժողովրդի դեմ ես անելու, ինչ ես անելու, ասելու ես տղաներին գնացեք ձեր ծնողների դեմ զենքով, որովհետև այդ բանակը չէ որ այդ ժողովրդին է պատկանում, այդ ծնողների չէ, չէ, չի կրակելու, իրա որդին, իրա հոր վրա չի կրակելու, հա թորը իրը պապու վրա չի կրակելու, այսինքն քաոսի է գնալու երկիրը, գործանում նրանք դառնալու են, գիտեք ինչ, որ ասում պատմության մեջ ինչքան դավաճան գիտեք, եթե սա հանկարծ տեղի ունեցավ, նրանց անունը այդպես ոսկե տարերով դավաճանների պանթեոնում գրվելու է, սա ի՞նչ հայտարարություն, բայց հավաքեք ձեզ, արդեն ինձ են հունից, ես որ հավասարակ շրված մարդ եմ, բայց հավաքեք ձեզ, ես դիմում եմ ձեզ, մի հատ ուշքի եկեք, ես հասկացանք այդ գեներալը, ուզում ենք հարգենք, ուզում ենք բանենք, բայց ուշքի եկեք, հասկացեք Ֆրունզեի ակադեմիան եք ռուսական ավարտը, մի թույլ տվեք, որ ավել բաներ խոսանք, հասկացանք, որ ընդեղ կապեր ունենք, հասկացանք, որ իսկ գիտեք ինչից են վրթոված, նոյեմբերի 9-ին պարտություն ենք գրել, երկրորդ օգոստոսը դուրս գար ասել պարտության պատճառը վարչապետն է, թող հեռանա, որտեղ ես կարող եմ ապացուցել, որ պարտության իհարկե չէր կարող ապացուցել, որտեղ ես հետո իրենք կապացուցեին, որ մենակ ինքը չի պարտության պատճառը, եւ ավելի շատ իրանք է պարտության պատճառը, մենակ ինքը չէ, տարիների ընթացքում, այո, հասկանում եք, որ առանց հասկանալու հարստացել են, ինչի հաշվին են հարստացել, քի են հարստացել, ինչ հետևանքներ դա ունենալու, ուղղակի արել են, իրանց երեխեքին են տեղավորել եւ այլն, այսինքն տեսեք, ասածս ինչա, սա նոնսենս է, Արմեն ջան, ես քեզ ընդհատեմ, մի բան եմ ուզում քեզ ասեմ, Իսկանդերի համար կներես վերջացնեմ, այս միտքը չկտրվի, Իսկանդերի համար դոշ եք տալի, դե հասկանում եք, չէ՞ որ պատճառը Իսկանդերը չի իրականում, պատճառը այն է, որ երևի իրանց իրական ղեկավարներին շատ վիրավորվեցին, հասկանում եք այդ համեմատությունից, այ հենց այդ հարցն է ուզում տալի, դու ասեցիր սա, մեզնից փորձում են կերտել ինչ պետություն,
չեմ հիշում ինչ ասացիր, ինչ պետություն են ուզում, կիսա բռնապետական պետություն են ուզում ստեղծել։ Այո, իզգոյ։ Իզգոյ պետություն։ Ինչ ես կարծում, ով է ուզում այդ պետությունը ստեղծի։ Ով է այսինքն։ Ուրեմն թող ինձ մեղադրեն, չգիտեմ ինչի մեջ ուզում են, ուրեմն մեկա, ես այնքան վստահ եմ, որ ուշ թե շուտ աստված չանի լինի։ Եթե չկանխվի, ես ասել եմ, եկանխելու երկն եմ ասել։ Ուրեմն ինչի մեջ ուզում են թող մեղադրեն, ուզում են ասեն սորոսական էս, արևմտամետ էս, ինչ էս, չգիտեմ, հետ արկի չի, ես հայամետ եմ, ես այդ վտանգը տեսնում եմ, եւ ցավոք սրտի ասում, եթե ուշքի չգան ու չհասկանան, այդ ամեն ինչը տեսնելու։ Ես զգուշացնում եմ մնացածը, բոլորը թող արդեն իրենց վերլուծեն։ Ուրեմն սա լուծումը, Արմեն ջան, Ռուսաստանը դերևս 2013-ից սկսել է հայ ական հայտորեն սկսել է Հայաստանի բռնազավթումը, եւ դա ինքան ական հայտ է, եւ բանը փախստականության այդ ինչ են ասում, այդ որ մարդկանց հիշում եք առաջարկում են ծրագիր, եկեք էսի շտեղը տայգայում ապրեք, մենք ձեզ տուն ենք տալիս։ Այո, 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 10000 դոլար են տալիս։ Դատարկում են ժողովրդին, դատարկում են երկրի դոլարին տալիս։ Ինչի, հետո նաև ասեցին սովետական միությունում, չգիտեմ, ինչ որ ոլորտներից, թե ընդհանուր ապրած ժամանակ հեշտացրեցին կարգը ռուսական անձնագիր ստանալու եւ այլը։ Հիմա տեսեք, ուրեմն ես ասեմ ձեզ, մենք ուրեմն չենք հասկանում, չենք ուզում հասկանանք, որ մենք եթե չունենք նորմալ ռազմական ակադեմիաներ, որտեղ մեր գեներալները ոչ թե սովորելու են Ֆրունզեի ակադեմիա, ճիշտ է, Ֆրունզեն փակվել է, եթե չեմ սխալվում, ռուսական ռազմական ակադեմիայում տարբեր երկրների, նրանք չի կամ մեր ազգային անվտանգությունը, մենք չունենք ակադեմիա, չգիտեմ ինչ որ ասում են, ուզում են ստեղծեն, բայց մենք չունենք, դուք պատկասպես դու քո գործակալին պատրաստում ա ուրիշ երկրի գործակալ, ավելի մեծ աբսուրդ չկա սրանից։ Ոնց կարա նման բան։ Դուք ասում եք, այսքան Վերդովկա եղած մարդ ինչքան որտեղից Հայաստանում։ Իմիջանից Մարուկյանը Ամերիկայում է սովորել։ Էական չի, այդ էական չի, հա, էական չի, որովհետև ընդհանուր երկրում, ասենք, ուրեմն ասում եք էական։ Եկեք մի բան շեշտենք, եկեք մի բան շեշտենք։ Ոնց կարա մի պետությունը դառնա պետություն, եթե նրա ամենակարևոր հիմնարար իր ազգային անվտանգությունը ապահովող կառույցի բարձրաստիճան սպաների մեծ մասը սովորում է օտար երկրի գործակալի մոտ։ Այո։ Վերջ։ Սրանով ամեն ինչ ասված է։ Հիմա տեսեք, ակնհայտորեն մենք մի բան գիտենք, չէ՞։ Ժողովրդավարություն եւ Ռուսաստան հասկացությունները իրար հետ իրենք անտագոնիստական են, հասկանում եք, անտագոնիզմ է դա։ Հիմա հասկանում եք, ասենք, մի կարևոր հանգամանք։ Պուտինը շատ լավ հասկանում է, որ այս ժողովրդավարությունը Հայաստանին տանում է հայերի համար ավելի լավ տեղ, իր համար ավելի վատ տեղ։ Եվ նա ժամանակ քիչ ունի, նրան պետք է օրորոցում խեղդել, շատ արագ, հիմա քանի մենք պարտված ենք, Փաշինյանը, որը ասոցացվել է ժողովրդավարության հետ, քանի Փաշինյանին, ասենք, շատերը հայհոյում են, ասենք, հա, նրա ավարտանիշը համատաբար 18 թվականի իջել է, պետք է շատ արագ ազատվել այդ ժողովրդավարությունից, հաստատել բռնապետական կարգեր, ըստ էության Հայաստանը կցել Ռուսաստանին ամբողջությամբ։ Ես ոչ միայն խոսում եմ Բելարուս եւ որը ես ասել եմ երկու տարբերակ կա Հայաստանը ոչնչացնել, ծրագիր կա, որը ունի երկու տարբերակ եւ մենք պետք է երկուսն էլ մերժենք եւ հրատապ։ Համար մեկ ծրագիր, դա Հայաստանը միացնել Եվրո-Բելարուս Ռուսաստան միությանը, համար երկու ծրագիր ուղիղ մտցնել Ռուսաստանի կազմի մեջ գուբերնատորով։ Ես ասում եմ, եթե ծրագիրը հենց իրականացվում, Արմեն ջան։ Այո, այո, եւ սրա դիմացը պետք է առնել։ Հիմա տեսեք, ես լսում եմ մեր ընդհանրապես ներքաղաքական այս բաները, նայում եմ, ուրեմն ի՞նչ է հետաքրքրում մարդկանց։ Ասում եմ, ինչի Թուրքիան սատարեց Նիկոլ Փաշինյանին։ Այն որ մստում մտածում եմ, ասում եմ, լավ, մենք այս մտածելակերպով ո՞նց ենք երկիր դառնալու։ Ի՞նչ է նշանակում Թուրքիան սատարեց Նիկոլ Փաշինյանին։ Լավ, ուրեմն տարական տրամաբանությունա, չէ՞։ Ոնց էլ Պուտինը չի սիրում ժողովրդավարությունը, ասես Թուրքիան չի սիրում ռազմական հեղաշրջումը։ Քանի անգամ ռազմական հեղաշրջումը եղել։ Լավ, տարական տրամաբանությունը չէ՞, որ Թուրքիային ձեռք չի տալիս, որ քտիտակ ռազմական հեղաշրջումներ լինեն, որը որպես օրինակ կարողա ծառայի իր երկրը, ասես Երևույթը։ Մարավ որ երկրում էլ աճում է դժգոհությունը, բացի դրանից դա ես երեկ էլ խոսացի իմ լայվի մեջ, դա կարա նաև ենթատեքստ ունեն, Արմեն ջան։ Այսինքն նրանք փորձում են Թուրքիան
Եվ Նիկոլին ասոցացնել ավելի շատ սրեն ժողովրդին Նիկոլի դեմ, դա կարող է լինել ենթատեսքով։ Ես դիտես Քրիստինե ջան, ես նման, տեսեք, դա կարող անի Ալիևը։ Ոչ Թուրքիան, ես չեմ հավատում Թուրքիայից, հասկա, Թուրքիան մի քիչ ավելի լուրջ պետություն է, քան ասենք Ադր։ Ալիևը կարող է նման բան անել, հատուկ միտումնավոր, բայց Թուրքիայի պարագայում եկեք երկու կարևորագույն բան շեշտենք, եկեք մի քիչ լայն մտածենք, էլի ժողովուրդը չի կարելի։ Համար 1. Թուրքիան վախենում է ռազմական հեղաշրջումից, որից ուժացա ինքը։ Քանի անգամ նախ երևույթը ինքը դատապարտեց, որ ասեց, «Սենց բան իմ քտիտակ պիտի չլինի, ես շահեր ունեմ ստեղ»։ Իմ քտիտակ նման բան պիտի չլինի։ Երկրորդ, չէ՞ որ ռազմական հեղաշրջման հետևանքով Հայաստանը դառնալու է Ռուսաստանի մաս։ Իսկ Թուրքիան չի ուզում Ռուսաստանի սահման դառնա։ Հասկանալ է, չէ՞ որ նա էլ տարածաշրջանում շահեր ունի, այսինքն նորմալ է, չէ՞ որ նա դատապարտում է։ Ընդ որում, այ մենք անգամ սա չենք հասկանում, որ այդ հայտարարությունը Թուրքիայի մեզ ձեռնտու է, որպեսզի ռուսները զսպեն մի քիչ, որպեսզի մեր անկախությունը չկորցնենք։ Այսինքն մենք անգամ այս չենք հասկանում, որ ստեղ պետք է խաղալ, ճկուն պետք է լիներ, հա։ Բոլորին ասում, որ ու չասեմ, ներողություն եմ խնդրում, բոլորին չէ, շատ շատերին անձնական նապակներով ստացվում, խնդրում եմ պատասխանեք, ինչի Թուրքիան սատրեց։ Լավ, դուք ուրիշ դարդու ցավ չունեք, ի՞նչ է նշանակում, որ Թուրքիան դարդու ցավ չունի, պիտի Նիկոլ Փաշինյանին սատարի։ Թուրքիան, որ ուզենա, զորքը կմցնի, Հայաստան կվարի, կգնա, ի՞նչ Նիկոլ Փաշինյան, ի՞նչ սատարել, ի՞նչ բան, նա չի ներել ռուսական զորքը կանգնած կանգնած չի ներել։ Հասկանում եք, ոչ, Թուրքիան տարածաշրջանում շահեր ունի։ Ասեցի, երկու հիմնական պատճառ, պատճառ համար 1, ռազմական հեղաշրջումից տուժած Թուրքիան, անընդունելի է համարում, որ դուք նաև տեսել եք, գիտեք, չի ասենք, ենթադրենք, անգամ դիվանագիտության մեջ ընդունվելա, ով որ ունի կոնֆլիկտ, օրինակ, վերեմ պարզ, որպեսի հասկանալի լինի, հա, Վրաստանը համարում էր, որ իր տարածքները օտարվել են, Աբխազիան եւ Օսեթիան ուզում էին անկախություն, չէ, Հայաստանը, որ շատ լավ հարաբերություններ ուներ Վրաստանի հետ, այսինքն մենք քրիստոնյա մոտ հարևան երկրներ էին, ուներ հակադիր խնդիր, հա, այսինքն Արցախը ուզում էր առանձնանար, Վրաստանն ու Ադրբեջանը, ես չեմ ուզում համատեմ, օրինակի համար եմ բերում, հա, կարգավիճակով ավելի մոտ էին իրար, հա, երկուսն էլ համարում էին, որ իրանք տարածք են կորցրել, եւ բոլոր տեղերը անկախ Հայաստանի հետ ինչ հարաբերություն են, ինչ հարաբերություն չունեն, նրանք միշտ իրար պահում էին այս հարցով, տեսակետների մոտեցում, չէ, նույնն էլ Ուկրաինա, մենք հիմա տեսեք հակառակը, հիմա մեր պարագայում հիմա էական չի իրավիճակը, հիմա Թուրքիան ռազմական հեղաշրջումից տուժած է, Հայաստանը ուզում են անել ռազմական հեղաշրջում, իրա քիտակ Էրդողանը բազմաթիվ գեներալ հակառակորդներ ունի, Էրգենեկոնից հետո, հասկանում եք, նրա վարկանիշներն է Թուրքիայում ընկնում, հիմա դուք ինչ եք պատկերացնում, Էրդողանը չի վախենում, նման իհարկե վախենում, սա մեր երկրորդը ասում, երկրորդ ամենակարևորը, ես ուզում եմ, որ բոլորը հասկանան, որ եթե ոչ մի բան կարծրացած չի քաղաքականության մեջ, դուք պետք է կարողանաս օգտագործես ամեն ինչ քոյեթրիշայի համար։ Երկրորդը, Թուրքիան չի ցանկանում Կովկասում ունենալ Ռուսաստանի հետ սահման, այդքան բան, որը այս պարագայում մեզ ձեռնտու է, այսինքն մենք ստեղ ունենք համագործակցության եզրեր, մանևրելու, այդ ինչ որ ես ասում եմ, եթե մենք չհասկանանք սա, 4 տարի հետո հիմա վերադառնում են ամենակարևոր բան։ Զգուշացնում եմ հետևյալը, 4 տարի հետո, եթե Ռուսաստանին հաջողվեց, Աստված մի արածցե, մեր երկիրը բերում ռազմական հեղաշրջում անել, բերել Ռոբերտ Քոչարի մյուսի, ես չգիտեմ, իրամ, էական չի, Կարեն Կարապետյան, Արա Աբրահամյան, ինձ բոլորն է հավակություն ունեն։ Եթե հանկարծ հաջողվեց դա անել, 4 տարի հետո մենք կանգնելու ենք հետևյալ փաստի առաջ։ Ուրեմն տեսեք, Ռոբերտ Քոչարյանի ամենամեծ հանցագործությունը ըստ ինձ նա է, ասկա երկու շատ մեծ, մեկը որ երկիրը ամբողջությամբ դրեց Ռուսաստանի տակ եւ մեզ զրկեց արտաքին, մեր պարտության հիմնական, մեր այս վիճակի հիմնական պատճառը դա է, որ մենք չկարողացանք ճիշտ ճկուն արտաքին քաղաքականություն վարել, եւ դա դրա հիմքերը դրվեց Ռոբերտ Քոչարյանի օրոք, դիվանագիտությունը մորթազերծ արվեց Ռոբերտ Քոչարյանի օրոք, սա մեկ։ Երկրորդ, բայց ամենագլխավոր հանցագործությունը, տեսեք, բանակցությունները, մեթերպես երբ որ դու գնում ես բանակցությունների, եթե դու լուրջ պետությունների ներկայությամբ դու քո մտքով անգամ բերանից դուրս է գալի, որ դու պատրաստ ես մեղրին փոխանակել ինչ որ բանի հետ, գիտեք Ալիևի մտքով այդ ժամանակ ինչ է անցել, մեղրին է կվերցնենք ուրեմն,
Հասկանում եք, սենց բան թույլ տալ չէր կարելի, ընդհանրապես խոսել մեղրի մասին, քննարկել մեղրի, ակնարկել, հե, անգամ շատ ենց, անգամ փոխաբերությամբ ակնարկել չէր կարելի։ Հիմա տեսեք ինչ է տեղի ունենում։ 4 տարի հետո, 4.5 տարի հետո, Աստված մի արածցե, եթե մենք մնացինք այս օղակում, տեղի ունենալու հետևյալը։ Ադրբեջանը պահանջելու է Ռուսաստանին, ինքը համարում այդ Արցախի փոքր տարածքը իր տարածքը չէ, Ադրբեջանը համարում է իր տարածքը, եւ միջազգային հանրություններն ասեցությանը համարում է, որտեղ կարգավիճակ որոշված չի։ Ռուսաստանին ասել է թող իր տարածքը եւ գնա։ Այդ մասին արդեն ակնարկել է Էրդողանը, որ 4 տարուց ավել ռուսական խաղապահների կարիք չի լինելու։ Հիմա պատճառ համար 1, թե ինչի է Ռուսաստանը ուզում վերցնել Հայաստանը, որտեղ նա հասկանում է, որ Թուրքիան հանելու է իր տարածաշրջանից ուշ թե շուտ։ Գումարած ընթացքում էլ արևմուտքը ունենալու է Թուրքիայի վրա լծակներ, եւ Թուրքիան ազսվելու տարածաշրջանում, արդյունքում տարածաշրջանում տիրելու են Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, հասկանում եք էլի, չէ՞։ Այս է տեղի ունենալու։ Պարսկաստանի հետ հարաբերություններն լավացնելու, որը մեզ ձերքա տալի, շատ ձերը դույա ֆանտաստիկ։ Երբ որ ամերիկա-պարսկական հարաբերությունները կարգավորվեցին, իսկ դա ուշ թե շուտ տեղի ունենալու, մենք ավելի մեծ մանևրելու դաշտ ենք ունենալու։ Սա մեր համար փրկություն է լինելու, եւ լինելու է դա։ Հիմա տեսեք, Ռուսաստանը հասկանալով, որ ինքը Պարսկաստանի հզորացման դեպքում է, կորցնելու է տարածաշրջանը, ինքը ուզում է բռնազավթել Հայաստանը, որպեսզի արդեն օֆիցիալ ճանաչված սահմաններ ունենա Հայաստանում։ Այդ օֆիցիալ ճանաչված սահմանները ՄԱԿ-ի կողմից արդեն դժվար կլինի, ասենք, հարցակվել, որովհետև արդեն դա պատժամիջոցներ է, գիտեք, աշխարհակարգ գոյություն ունի։ Դու չես, հիմա այդ տարամբացում Թուրքիան կմտներ Հայաստանը կվեստեր, բայց չի կարող, որովհետև կան աշխարհում խաղի կանոններ, որ կարմիր գծերը չի կարելի անցնել, հա։ Հիմա դա կարմիր գծ է, երբ որ դու օֆիցիալ ճանաչված ՄԱԿ-ի կողմից պետության կազմը ներխուր պետության սահման է խախտում։ Դրա համար Ռուսաստանը ձգտում է Հայաստանը դարձնել իր պետական սահմանը, որպեսզի ապահովագրի երկարաժամկետ ներկայությունը տարածաշրջանում։ Սա մեկ։ Երկրորդը, հիմա տեսեք, մենք պետք է 4 տարի հետո պատասխանենք մի հարցին. Ինչ ենք զիջելու, որտեղ Ադրբեջանը եւ Թուրքիան ասելու են հեռացել, հասկանում են, այդ տարածքը տալիս ես ինձ եւ հեռանում ես, որտեղ դա իմ տարածքն է։ Ինչ ենք զիջելու։ Ուրեմն տեսեք, այստեղ գալիս է չարաբաստիկ քիվեստյան պլանը։ Ալիևը ինչի է վերցրել Շուշին եւ Հադրութը, ոչ մեկ չեն հասկանում, է։ Սա շատ վտանգավոր տենդենց է, մարդիկ պետք է հասկանան, նա Շուշին եւ Հադրութը վերցրել է, որովհետեւ իրականում պատրաստ է փոխարինի մեղրին այդ մնացած կտորով։ Հասկանում եք։ 4 տարի հետո Ռուսաստանին առաջարկվել է երկու տարբերակ, ասել են կամ զորքը տանում ես, գնում ես, կամ մեղրին զիջում ես։ Եվ կամ երկու տարբերակ կա, վատագույն ստեղ է լավագույն, վատագույնն է, որ ուղակի մի հատ պատերազմ կսարքեն ձևական, հետո Ռուսաստանը նոր խաղաղարար պայմանագիր կընկնի, իբր մեզ փրկեցելի, մեղրին կհանձնենք, կամ Արցախի կարգավիճակի դիմաց այդքան տարածքի կզիջենք մեղրին, կաշխատացնեն հիվեստյան պլանը։ Ես ուզում եմ սա բոլորը հասկանան, է, ոչ մեկ մեր սիրուն աչքերի համար մեզ զիջումներ չի անում։ Եթե մենք չկարողացանք դուրս գալ, եւ այս առումով մեզ օդ ու ջրի պես պետք է մանևրելու դաշտ, համար մենք պետք է ունենանք բաց սահմաններ։ Որտեւ եթե մենք ունեցանք, եթե մենք Թուրքիայի սահմանի բացումը, դա ոչ միայն Հայաստան-Թուրքիա հարաբերություններն են, դա արևմտյան ներդրումներ են Հայաստանում, տնտեսական հաշվեքշիռի փոփոխություններ են, որովհետև մենք պետք է մի բան հասկանանք, որ արևմտյան բիզնեսմենները տարիներ շարունակ բացի ներքաղաքական եւ մնացած մթնոլորտից Հայաստանում ներդրումներ չեն անում, նաեւ լոգիստիկ խնդիրների պատճառով։ Եվ այս առումով, ասենք, եթե մենք կարողանանք ճանապարից օգտվել Տրաբզոնի եւ կարողանանք մեր ապրանքը նավահանգստից Էժան հայ բիզնեսմենը արտահանի եւ արտասամանցի բիզնեսմենը կա արտադրի եւ արտահանի, սա մեզ համար, ասենք, բավականին մեծ ներդրումներ կապահովի եւ եկամուտներ, որոնցով մենք կարող ենք զինվել։ Բայց զինվելն էլ էական չի։ Մենք պետք է մի բան հասկանանք։ Ուրեմն Ադրբեջանը ավելի մեծ եկամուտներ է գեներացնելու հաջորդ 10-15 տարվա ընթացքում, որտեղ արդեն գազել է սկսել արտահանել։ Հիմա տրանզիտ է միանալու նաև թուրքմենական տրանզիտ։ Եթե մենք փորձելու ենք մտնել մրցավազքի մեջ, ուրեմն ես ձեզ ասեմ, որևէ լավ բանի դա չի բերել։ Մենք այսօր պետք է աշխատենք դիվանագիտության վրա։ Մենք պետք է կարողանանք մեր անվտանգությունը ապահովենք դիվանագիտությամբ,
խաղալով, մանևրելով պետությունների միջև, սպասարկելով, ասենք, մեր շահը ոնց կարող ենք, միայն թե մենք կարողանանք մեր անվտանգությունը ապահովել։ Ինչ վերաբերում է զինվելուն, եթե նրանք ունեն արդեն 5-րդ սերնդի զենքեր, մենք դեռ դրան մոտ զենք չունենք։ Ինչի մասին է խոսքը։ 12-14 թվականից նրանք այդ բայրակթարները սարքում են, նախագծում են, արտադրում են։ Մենք հլը չենք էլ սկսել նորմալ այդ որակի բան արտադրել։ Մեր այդ անօթաչուները, որ ասում են, այդ գիտեք ինչ, այդ ընդհանրապես համեմատելու եզրերն չի դրա հետ։ Դե հիմա աշխատանքներ արվում են, բայց դե բնականաբար մենք ժամանակը մեր սուղ է, մենք չենք կարող, ու դու շատ ճիշտ ես ասում։ Հիմա եթե դու, ես հասկանամ ինչ ես դու ասում, այսպեսին է, եթե մենք սկսենք մրցակցել մեր հարուստ հարևանի հետ, որը ունի տարբեր տեսակի դուբինկաներ մեզ ծեծելու համար, մենք կարող չհասցնենք այդքան պատասխան։ Իհարկե, իհարկե, չենք ասել, 4 տարի է, 4 տարում չենք հասցնի։ Բայց մենք կարանք լավ շրջապատ ստեղծենք, որը ունի այդ դուբինկաները, եւ ինքը տեսնելով մեր շրջապատը, իր դուբինկաները գործի պարզապես չի դնի։ Այսինքն, ես ներերություն եմ խնդրում, Քրիստինե ջան, դու նկատեցիր կոմենտներից մեկը գրել է Սյունիկի թրիկը կերել է, կերել է, որ արտասանում, բայց պետք է ասեմ, Սյունիկի թրիկը կերել է մեր ճշնամիները։ Հիմա եկեք ազգովի, այսպես դնենք ուրա, վայ հայրենասիրություն, չգիտեմ ինչ են արել, հայ հոյ են ասել թուրքերը։ 4 տարի հետո, երբ որ եկավ կանգնեց չոքեց դուրը, այդ ով է ուտելու այդ թրիկը, դու ուտե՞ ես։ Հերիքա էլի լոփո-լոփո կոսակ, էլի հերիքա, դաշ չկաղեց, եկես ամեն ինչից, հետևություն արեք, եվ ոչ թե դեց ինչ-որ անհիմն բաներ գրեք։ Հերիքա, այս մեծամտությունը դրեք մի կողմ, սկսենք զարգանալ, սկսենք խոսել օրակարգից, սկսենք պետության, մենք չգիտենք ինչ է պետությունը։ Մենք լավ լեզվակռիվ ենք տալի, բայց կռիվ չենք տալի, որտեվ չունենք այդ մտածումը։ Ես ասում եմ, կարող են հիմա տեսեք գրում են տարբեր բաներ, մեկ ասում է ռուսը, ես դեմ չեմ, ինչ ուզում եք ասեք, ես ուղղակի իմ հայրենիքի համար եմ ցավում, կարող եք քննադատել, իհարկե մեծամասամբ շնորհակալ եմ, որ սատարում են, կարող են քննադատել, 4 տարի հետո ես այդ նույն ձեր դեմքերը կտեսնեմ։ Հասկանում եք։ Բնականաբար մենք բոլորս հասկանում ենք, Արմեն ջան, որ մենք ունենք խնդիր եւ դրա լուծումներն ենք փնտրում։ Մենք ազգովի այսօր իրոք բոլորս հասկանում ենք, սրան լուծում պետք է տրվի։ Ես դրա համար միշտ ասել եմ, ամեն տեսակ լուծում կարա տրվի, եթե լինի սթապ դատողություն, սթապ իրավիճակի գնահատական, սթապ քայլեր եւ խելացի մարդկանց միասնություն։ Խելացի մարդկանց, ոչ թե ամեն տեսակ զրտ ու զիբիլի միասնություն, դա ոչ թե ինչքան ուզենաս գործանես, իրանք ոտերից քաշել են, կծել են քեզ անդունդը։ Խելացի մարդկանց միասնություն պիտի լինի։ Եվ այսօրվա գենտ շտաբի արածը, երկու օրվա արածը, ես բացարձակ չեմ տեղավորում ոչ մի ազգնպաստ որևիցե պետական ծրագրի շրջանակներում։ Ես քո այդ լրիվ համաձայն եմ, ես ձա օրակում եմ որպես դավաճան։ Դրսից էր ուղղված, մոռացա ասեմ։ Իմ կարծիքով դրսից էր ուղղված։ Այո, դու կարաս լինես լավ մարդ, կարողա լինես, ու միջանոց լավ մարդկանց են տես դեպքերում օգտագործում, գիտես վարկանիշ օգտագործելով, դու կարաս լինես լավ մարդ, կարաս լինես լավ գեներալ, բայց քո արարքը լինի վատ, մարդը կարա լավ բան, լավ մարդիկ էլ կարան վատ բաներ անեն, ես համաձայն եմ, հիմա ես լուծումը սրա, դու սրա լուծումը, ասենք կոնկրետ այս պահին, այսօր, ո՞նց ես տեսնում Արմեն ջան, Գենշտաբը պետք է հետ կանչի իր հայտարարությունը, Օնիկը պետք է հրաժարական գրի, ո՞նց ես դու սա տեսնում, ասենք այս լարվածությունը ո՞նց կարանք մենք դուրս գանք այս իրավիճակից։ Օնիկ Գասպարյանը ժամ արդեն պետք է գրած լիներ, երեք գրած լիներ, այսօր երկու օր կլներ, 4 օր առաջ գրած լիներ, այս հիմարությունը չէր դիմի։ Օնիկ Գասպարյանը վարկյան առաջ պիտի հեռանա։ Ցավում եմ, ամենապրոֆեսիոնալ զինվորականներից մեկն է, լս բազմատիպ լավ կարծիքներ եմ լսել նրա մասին, շատ եմ հարգել, շատ եմ հարգել, որպես գիտելիքի առումով, չնայած ես նորից եմ կրկնում, դա ամենի այդ լավը հարաբերական է։ Մենք չունենք ժամանակակից գիտելիքներով, ժամանակակից, այսպես ասեմ, ամենահեղինակավոր կրթական համալսարանները, ասենք ՆԱՏՕ-ի համար ամենահեղինակավոր ավարտած ժամանակակից ռազմարսվերից ռազմարվեստին փայլուն զինվորական չունենք, որովհետև մեր մաքսիմումը եղել է ռուսական ռազմական ակադեմիաները, որտեղ մեզ սովետական միության ամբողջ ընթացքում եւ ամբողջ այս ընթացքում խափում են, որ ամենաուժեղ զենքը ռուսականն է, ամենաուժեղ բանակը ռուսականն է եւ այլ եւ այլ եւ այլ։ Դրա համար ՆԱՏՕ-ի տրեյներած Թուրքիան ու Թուրքիան կարողացավ հաղթի, էլի այդ։ Հասկանում եք, հա։ Դրա համար Լիբիա մտավ, Սիրիա մտավ, այն որ
այն որ մեկ-մեկ հիմար օրինակներ են բերում, ասում տեսար, ասենք ռուսներից վախեցան թուրքեր, ասում վախեցան դրա համար թողեցին Լիբիա, վախեցան դրա համար թողեցին Սիրիա, վախեցան դրա համար թողեցին Կովկաս, հա։ Իսկ տարական դրամաբանությունն է, չէ՞, դեռ ռուսները թողնում են, ուրեմն չեն ուզում հետները կռիվան, այդ չեն ուզում, ուրեմն շատ վախենում են։ Չէ՞, տարական դրամաբանությունը։ ՆԱՏՕ-ն, ՆԱՏՕ-ի զորքը տրեյնինգ այսօր համարվում աշխարհի լավագույնը, եւ այսօր Թուրքիան ունի այդ տրեյնինգը, բայց ինչի՞ էր Ադրբեջանը ապալ-տապալ Թուրքիայի գեներալներին բերել, ու այնքան ստրատեգիաներ են օգտագործել։ Ես հիմա որ լսում եմ, թե մեզ մեր երեխեքին ոնց են սպանին ստրատեգիաներ օգտագործել, այլ չեմ խոսում տեխնիկական ստրատեգիաների մասին, հոգեբանական զենքերի մասին, որով փայլուն հաղթանակ են տարել։ Ուզենք, չուզենք, էդ է ճիշտը, հարցը ստենք ճիշտ խոսանք, էդ այսօր են անում Արմեն ջան, այսօր էլ այստեղ եկատվական, գիտես ինչ, տերորիզմ է գնում հայ ժողովրդի դեմ։ Հələ մատ նայեք Telegram-ի ալիքներից ինչեր են տարածում ու մամուլը ոնց է դա տարածում ու ինչ պանիկա են դնում ժողովրդի վրա։ Մարդ կմտածի աշխարհ հայերը վերացան։ Այն օրը մեկից զանգել ասում է, գիտես հայերը վերանալու են։ Ես լասի բերան թխերով բաց, ես չեղարկում դա Հիսուս Քրիստոսյանը։ Էս ի՞նչ եք խոսում, մի հատ հələ հանգստացեք բոլորդ։ Մի երկու զինվորական եթե ստորագրել են, թուղթը դալը չի շրակում բանակ, իսկ եթե բանակը միացավ, ուրեմն մենք այո կոտրված ենք։ Մենք վերջացած ենք եւ Հայաստանով, եւ Արցախով, եւ Սփյուռքով։ Սփյուռքը արդեն ունի էլ ոչ մի պաշտոնական հանգրման, որևիցե հարց երբևիցե միտեղ բարձրացնելու։ Եթե հանկարծ մի օր մեկը մի հատ Հիտլեր զարտեց ու ասես բոլոր հայերին պիտի սպանեն, արդեն այդ հայերի ներկայացնող ոչ մի պաշտոնական հարթակ չկա, որ ասես ի՞նչ է կանեմ հայրենակիցներ ասենք, թե Ամերիկայում կամ Ռուսաստանում, իսկ որ տենց բան կարա լինի, արդեն հավանական է, տեսեք ոնց է մուսուլմանացվում Եվրոպան, տեսեք ինչա կատարվում այսօր քաղաքացիական հարտակի վրա Ամերիկայում, ոչ մի պետություն չի, ոչ մի երկրի հայ չի կար ասի, ես այստեղ ապահովեմ, որտեվ քո ապահովությունը կախված է մազից, այդ պետության, այսպես ասած, բալանսից։ Եվ քանի որ մենք միշտ էլ այդ ազգի մեջ գրաված քաղաքացիներ ենք, մենք այսպես ասած երկվոր ենք, հա, մենք փախստականներ ենք, հետո մենք արքավիճակ ենք ստացել։ Միևնույնն է, այդ հարցը միշտ մնալու է, որ մենք միշտ երկրորդական ենք, միշտ տոտալ ենք։ Մեր հարազատը Հայաստանն է, ու այսօր ցանկացած մարդ իրան հաշիվ պիտի տա։ Նույնիսկ Սփյուռքում, եթե ես այսօր հետ եմ, ասենք 20 հոգով ցույց եմ անում, ասեմ, պահանջում եմ Հայաստանի հրաժարական, դու ով ես, որ պահանջես 3 միլիոն ժողովրդի վտանգի տակ դնելով, չեմ ասում 10 միլիոն Սփյուռքի գոյությունը վտանգի տակ դնելու, դու ով ես, որ 20 հոգով գնաս հրաժարական պանջես։ Ես ասել եմ, ելեմ ասում, Սփյուռքը չեզոք դիրքում պիտի իմա լինի, կրակի վրա բենզին չպտի լսնի, սուս ու փուս սսկվեք տեղներդ նստեք, որտեղ այս հարցը պիտի Հայաստանում լուծվի, ու պիտի լուծվի պետական մակարդակով նստած սեղանի շուրջ, ոչ թե բանակով, ոչ թե ոստիկանությամբ, ոչ թե ուժային կարուսելով, որտեղ այս ցնցումները մեր պատերազմական երկրին տանելու են ողպալի, ահա որ ողպալի հետևանքներին, եթե մենք սառը չդատենք, եթե մենք ուշադիր չվերլուծենք այս տեսակը։ Քրիստինե ջան, շատ ներերություն խնդրում, մի հատ շատ դիպուկ ասեցի, ես ամբողջությամբ քո հետ համաձայն եմ, շատ ճիշտ ճշտադրումներ ես անում, այո, հատկապես Թուրքիա դա։ Մենակ մի բան, ես ուզում եմ մի բան շեշտել, Թուրքը չէ, այստեղի Թուրքը հատկապես, տեսեք, մենք հիշում ենք միասին զրուցում ենք, թե հատկապես Լոս Անջելոսի Սփյուռքը, Կալիֆոռնիայի հայությունը ինչ մեծ դեր է կատարում, ամենամեծ դեր է կատարում իր Կալիֆոռնիայի Սփյուռքն է ունեցել պատերազմի ժամանակ, բայց ես մի բան ասեմ, ոչ թե Սփյուռքը պետք է, ես հասկացա դու ում մասին ես խոսում, ուղղակի Սփյուռքում էլ հայտնվել են մորթապաշտներ, որոնք միջև օրս սնվում են կասկածելի աղբյուրներից, մորթապաշտներ, որոնք, տեսեք, ես ինչի եմ ասում, ես ինչի եմ կոչ անում ժողովրդավարության, կոչ անում, ասենք, ենթադրենք, ասում, մենք պետք է սկսենք հարաբերվել արևմուտքի հետ։ Ինչու՞, ես ազնիվ եմ, ես հիմնավորում եմ, ես ապրում եմ այս երկրում, ես տեսնում եմ այս երկրի առավելությունները, որ եւ ցանկանում եմ, որ իմ ժողովուրդը գոնե այս առավելությունների 20-30%-ն էլ տեսնի։ Այս ուղղությամբ դնա, որտեղ այս պետության կազմակերպման այս ձևը մարդկանց երջանկություն է պարգևում, մարդիկ ուրախ են, ժպտում են, ես ասում, որ իմ ժողովուրդն է ժպտա։ Ես ցանկանում եմ այն իմ ժողովրդին, ինչ որ ինձ եմ ցանկանում։ Իսկ այդ մորթապաշտները եկել ապրել են այս երկրում, վայելում են այս երկրի բարիկները, ժողովրդավարության բարիկները, բայց իրանց երկրում նպաստում են ռազմական հեղաշրջման։ Իրանց երկրում նպաստում են բռնապետության, կոչ են անում բռնապետության։ Հիմա այս մարդիկ որքանով են ազնիվ։ Ես իմ ազգին ցանկանում եմ այն իմ պետությանը, ինչ որ ինձ եմ ցանկանում։ Այո։ Այդքան բան, ուղղակի ինչի համար միջամտեցի, ներողություն եմ խնդրում, որպեսզի մենք Սփյուռքը սրանց հետ չհամեմատենք, ինչ որ
ինչ որ բան մասնավոր պատերազմի ժամանակ այ այդ իսկական սփյուռքը իդեպ նրանց շատերը այո նրանց շատերը ովքեր որ ելույթներ են ունենում այդտեղ եղել են ընդամենը այսպես ասած կանգնացի կարգավիճակում երբեք չեն եղել լիդեր չեն եղել առաջատար չեն առաջարկել որպեսզի գաղափար հակառակը գողացել են ուրիշների գաղափարները եւ արել են խայտառակ ձեւի պարտություն կրելով այդ գաղափարների մեջ այնպես որ այս մարտիկ ընդհանրապես իրավունք ունեն որպեսզի ժողովրդավարություն խոսալու առավելևս սփյուռք ներկայացնելու սփյուռքը ներկայացված է եղել Լոս Անջելեսի հատկապես տարբերակով 44 օրվա ընթացքում մենք տեսանք այդ մարդկանց զոհաբերությունները ինչպես մարդիկ իրենց քարպրտը թողելով գործից վազելով գալիս էին սովաստարավ նստում էին գիշերը նստածույց էին անում առավոտը կամ գնում էին գործի կամ էլ չեղարկում էին ու քանի հոգի իրենց գործը հարվածի տակ դրեցին իրենց ունեցվածքը իրենց ամեն ինչը հարվածի տակ դրել գալիս կանգնում էին ինչի համար էին կանգնում որտեղ սիրում են իրենց ազգը որտեղ իսկական պատրիոտներ են ու այս նույն տեսակետը սփյուռքին իսկական մենք տեսանք եւ Եվրոպայում երբ որ ճանապարհներ էր փակել եւ Նյու Յորքում եւ Բոստոնում ամենտեղ տեսանք մենք այդ հայությանը ամենտեղ այդ իսկական սփյուռքն է եւ այդ մարդիկ նա իրավունք Թուրքիայից որևէ հայց ներկայացնելու ոչ մի կազմակերպություն չունի այդ հայցը ներկայացնելու հնարավորությունը կամ իրավունքը միայն այդ ժողովուրդ ունի ասելու որ ես եմ սփյուռքը որտեղ ես եմ այո այո Քրիստիանա ջան ես ուզում եւս մեկ անգամ շեշտեմ թե այդ գործում քո դերակատարությունը որտեղ դա շատ կարեւոր է չէ պետք է շեշտվի դա ես ասեմ եւ հիանում էի այն մարդկանցով ես ասում ֆանտաստիկ աշխատանք եք կատարել ես ամեն օր հիանում եմ ես իմ ընտանիքը ու գիտես ես այնքան հպարտ եի իմ ազգով սարսափելի մեծ աշխատանք կատարել եմ մենք շատ բարձր պահեցինք հայի անունը այո ես ցավում եմ որ բոլորս էլ ինչ-որ չափով խափված դուրս եկանք եւ հիաստափված դուրս եկանք բայց ամեն դեպքում բայց դա չի նշանակում մենք միևնույնը մենք հիաստափելու տարբերակ չունենք մենք այդ տարբերակը չեղարկում ենք միևնույնը սեղ հայությունը Քրիստինե ջան հայությունը նաեւ քո շնորի որպես միավոր որպես ազգ շատ ավելի սկսեցին հարգել ես վստահ եմ դրան շատ ավելի հաջորդ անգամ նույն CNN-ներն ու մնացածները դիրքորոշում արտահայտելուց արդեն կիմանան որ կան ձեզ մարդիկ այո մեծ աշխատանք ես կատարել ես ինչի համար ասեմ դու պետքա տեսնես այն շտոնակալագրերը որ մենք ստացել ենք դա եւ քաղաքապետի ես վստահ եմ ես վստահ եմ ինչպեսի օրինակ կծարայ ու գիտես ինչ է դա հաջորդեց սեվականների այն Black Lives Matter-ի հա այդ բաներին ջարդու փշու վանդալիզմին ու այդ իրանցից ավելի շատ մարդ ու այդքան կազմակերպվածություն այո այդքան միասնականություն այդքան սեր այդքան եղբայրասիրություն ենք չեն տեսել դրա համար եմ ասում այ մենք այդ ազգն ենք դա ենք մենք որ մենք այդ հայց մեր բիզնես քարտը այցե քարտը դա պիտի լինի ցանկացած երկրում որ մենք այս ազգն ենք ու մենք արժանի ենք որ մենք սիրեք ու հարգեք ոնց որ անում եք օրինակ Իսրայելին հա մենք էլ ունենք այդ մենք պետքա բոլորս լինենք այտենց ընկերներ ստեղծենք մեր շուրջը որպեսզի կարողանանք մենք պայքարենք այն բռնատերերի դեմ որ շրջապատում է մեր փոքրիկ երկիրը Արմեն ջան քեզ շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար ես ներեգություն մի հատ ելցնել որ հարց տվեցի ասեմ ես ասեցի չէ որ Օնիկ Գասպարյանը պետք է գնա բայց նաև ես մի բան եմ էլ ուզում շեշտեմ ընդհանրապես նախագահ Արմեն Սարգսյանին խորհուրդ եմ տալիս ոտատակ չեն գնել ինչ որ սխալ բաներ է սկսել անել ինչ որ գնաց Լոնդոն բայց երկար մնաց Լոնդոնում չգիտենք մենակ Լոնդոնում ա մնացել կամ ում հետ ա հանդիպե վստահ եմ որ արևմտյան գործիչների հետ քիչ է շփվել վստահ եմ ես այդպես տպավորությունը եւ վստահ եմ որ ինչ որ հյուրեր անցուներ Ռուսաստանից շատ երկարից ծվում է դրա համար է երկար մնացել հիմա դաժե ինչ որ վստահությունը ոչ պատրաստված է եկել այս ամենից էլ տեղյակ է ես իրան խորհուրդ եմ տալիս ոտատակ չընկնել ուղակի թող գնա իր կյանքով Գիտեք ինչ, հիմա ինքը պետք է կանխեր անմիջապես։ Անմիջապես պետք է հրամանը ստորագրեր ճանապարհային Օնիկ Գասպարյանին։ Ես Արմեն Սարգսյանին խորհուրդ եմ տալիս հրաժարական տալ գնալ Լոնդոնում իր լանչը, թեյի ժամը ամեն ինչը պահելով, ապուկ կյանքը ապահովելով, չմիջամտեն ընդհանրապես Հայաստանի կյանքին։ Միանշանակ։ Որտեղ արդեն սա իմ համար չափանիշ է, տեսեք, ես ընդհանրապես գնահատականների ծերծը մնում, այն որպես լրագրող վերլուծաբան։ Բայց եթե որևէ պետական գործիչ Թեկուս ժողովրդավարությունից էլ խոսում Արմեն Սարգսյանը։ Հենց հիմա ինքը վտանգի տակ է դրել ժողովրդավարությունը։ Այո։ Թող չհակասի իրան։ Ոտատակ թող չընկնի, որովհետև պետության ճակատագրի հետ են խաղում։ Այո։ Ամբողջությամբ հարգանքը զրոյացել է, ես նույնպես իրան մի քիչ ուրիշ եմ, բայց այս որ մարդու խոսքերը լրիվ հակասում են գործերին, ես արդեն պատրաստ եմ, ես սկսել եմ արդեն 4 գնահատականներ տալ։ Չի կարելի։
Այո։ Նրան արդեն երևի մարդկանց կյանք է կախված էս ամեն ինչի։ Այո, չէ, ես վստահ եմ, որ ասենք ինքը կամ պատի ուշքի գան կամ ինքը թող գնա զբաղվի իր գործերով, որովհետև պետության չէ, պետությունը խաղալիք չի, հերիքը Հայաստանը խաղալիքի պես վերաբերում։ Այո։ Գնդակ էլի դարպասես դարպասը։ Այո, այո, այո։ Սարկեն են իրաց։ Որ դուքանը, ձեր որ դուքանը չի։ Ա, այո։ Այո, համաձայն եմ Արմեն ջան, կիսում եմ քո բարձրությունը։ Շնորհակալ եմ, ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ, մենք էլի կհանդիպենք։ Մենք անպայման ես կանեմ այնպես կանեմ, որ մենք գոնե 2-3 շաբաթը մեկ հանդիպենք, վերլուծենք մի հատ, ես շատ հավանում եմ քո վերլուծությունները։ Իրոք սթափ դատողությունը, անձնապես քո այդ շփելով ես հասկացել եմ, որ դու այսպես ասած ոչ մեկի զոմբին չես, չնայած ինձ էլ են ասում զոմբի, նորմալ է, բայց ես հասկացել եմ այո, որ նաև կա թերություններ, որոնց մասին խոսում ենք, շատերի մասին դեռ չենք բարձրացնում։ Բացառվում որ կբարձրացնենք եւ ես համենակալ եմ քո ստապերությունների համար Արմեն ջան, շատ շնորհակալություն, որ ես քեզ ուշացնում եմ, դու տեղ պետք է գնաս, այսպես լավ։ Ոչ, ես եմ շնորհակալ Քրիստինե ջան, շնորհակալ եմ, այո, շատ հաճելի է շփվել քեզ հետ, մեր գնդիների հետ։ Շնորհակալ եմ, բոլորին լավ օր եմ ողջունում, ասենք Հայաստանում բարի գիշեր, Ամերիկահայությանը լավ օր։ Իսկ մենք դեռ անձնապես էլ կհանդիպենք, ես դեռ հարցեր ունեմ քո հետ քննարկելու։ Մենք անպայման դեռ կհանդիպենք։ Շնորհակալություն Արմեն ջան, քեզ լավ օր եմ ողջունում, սիրելի հայրենակիցներ, ձեզ նույնպես բարի գիշեր եմ ողջունում, ովքեր որ պետքա քնեն եւ բարի եւ պրոդուկտիվ օր եմ ողջունում բոլորն, ովքեր սփյուռքում են։ Մենք ձեզ շատ սիրում ենք, մենք ձեզ հետ ենք, դուխով չվախենակ, չերկմտեք, ամեն ինչ լավ է լինելու առաջ Աստված։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն, հաջողություն։